Շնորհակալ եմ ասում, հիմա առաջի հարցը Թուրքիայի տարաբերությունների մասին է, չէ՞։ Դուք զուգահեռ ասացեցիք ֆուտբոլային դիվանագիտության հետ։ Այո, ֆուտբոլային դիվանագիտության նախաձեռնել է մեր իշխանությունը նախագահ Սարգսյանի գլխավորությամբ, և այն ժամանակ Հայաստանը գործում էր տարածաշրջանում։ Այն ժամանակ Հայաստանի Հանրապետության հետ հաշվի էին նստում, և Թուրքիայի նման հզոր երկիրը չկարողացավ իր կապիզները, իր ծրագրերը պարտադրել հայաստանյան կողմին։ Եվ դրա բարապատուցը 2007 թվականի Դավութոգլուի տապալումն է։ Եվ նրանք ցանկանում էին հայտարարության մեջ Ղարաբաղի մասին կես դնել, և Հայաստանի իշխանությունը կտրուկ մերժեց։ Հայաստանը այնքան ուժեղ էր, Սերժ Սարգսյանը և մեր իշխանությունը այնքան գործընկերային էին աշխարհի հզորների հետ, որ պետք Արտուր Քլինտոնը, երբ այցելեց Ծիծեռնակապերտ, խոսելով հայ-թուրքական արդյունաբերությունների և գործընթացի մասին, ուղղակի մեջ բերեց Սերժ Սարգսյանին, նշելով, որ գնդակը Թուրքիայի կիսադաշտում է։ Հիմա համեմատ է։ Այսօր մեր վայ իշխանությանը ով է մեջ բերում։ Ռուսաստանում ձեռ են առնում, Ադրբեջանի ու Թուրքիան ինչ ասես փալասի տեղ օգտագործում են, Հայաստանը վերիացվել քաղաքական աութսայդերի և գործունից վերիացվել մեր օբյեկտի։ Այսօր հայ-թուրքական հարաբերություններ այն մակարդակի վրա չեն, սա այնքան է մսվել մեր պետությունը, մեր իշխանությունը, մեր պետական համակարգը, մեր դիվանագիտությունը, որ մեր թիմի խնդիրը պետք է լինի կանգնեցնել գաղափարը։ Դու պետք է մի հաստատիկ վիճակի բերես, նոր դրանից հետո ամրացնելով պետությունը գնաս։ Ներկայությունը զբաղվեց համար, չի կարող բռնաբարով ու բռնաբարվող հավասարակարգավիճակում ունենալ։ Մենք հետ ժամանակ հավասար ենք եղել, այսօր փոխվել է։ Թուրքը մտել է մի ամիս արդեն մեր սահման, սա ղեշտշում է, վենգետաների կոչ անում, այն կեր տղամարդ էլ գնակով սահմաններից Թուրքին վռնդի։ Մի հատ օդ չեք կրակել, ասում դիմեք հապտին, ով օգնում են դրան, ով որ ունի արժանապատվություն, ով որ ցանկանում է, որ ինքը իրեն օգնի։ Եթե քո սահման է մտնում, դու ասում ես էստի համեցեք, քո զինվորներին ու սպաներին գերեվարում են, այսօր մեր ռազմագերիներին դատում են բացում, սա հետ ողորմում է։ Պետք է կանգնացնենք պետության դահլիճումը, և այո, այն քաղաքական թիմը, այն պետական գործիչներին, որոնք ոչ միայն իմ դեպքում պատիվում են, դաշինքում են, նրանց ոչ այս ժողովրդի ով ինտելեկտուալ պոտենցիալ օգտագործելով աստիճանաբար վերականգնեն Հայաստանի միջազգային հեղինակությունը։ Ինչ վերաբերում է, ում հետ ենք անելու, ոնց ենք անելու։ Նախ նշեմ, որ պատիվ ունեմ դաշինքից խոսեցիք, մեր քաղաքդաշնակը ցույց է տալիս, որ պատիվ ունեմ դաշինքը հիմնական ֆավորիտներից մեկն է։ Եվ տարբեր երկրոգիական հարցումներով և մեր հանդիպումները և մարզերում և մայրաքաղաք Երևանում ցույց են տալիս, որ մեր քաղաքդաշնակը դնում է ասեղոստի պանարաստայեշը։ Երկրորդը, ցուցակից խոսեցիք, մեր քաղաքական թիմը չի սահմանափակվում ռուսաքով։ Մեր քաղաքական թիմը շատ ավելի մեծ է, և անկախ նրանից մենք ցուցակում դե յուրե ընդգրկված ենք, թե չէ մենք բոլորս ցուցակում ենք։ Մենք բոլորս պատրաստ ենք, ձեռներս չտենք և ծառայենք Հայաստանի Հանրապետության։ Եվ հայերենին ծառայելու միակ տարբերակը ազգային ժողովի պատգամավորի մանդատը չէ։ Եթե այլ հարցեր կան, սիրով պատասխանեմ։ Ալիևի հետ, ինչպես հավաքածվել են նախկինում։ Մենք հա չենք ասում, մենք անում ենք։ Հիշում եք 2016-ի ապրիլյան պատերազմը։ Հիշում եք, որ 4 օրում Ադրբեջանի մեջ խտրում աղերսում խաղաղություն և զինադադար։ Հա մի հատ վերիշ է ժողովուրդ ջան։ Մի հատ վերիշ է։ Մատթեոսյանը ասում է, իհարկե Մատթեոսյանը մարդուն և անասուն տարբերում են իրենց հիշողությամբ։ Մի հատ բերեք հիշողությունները զարենք 5 տարի անց է։ Սերժ Սարգսյանի քաղաքական վարկագիծը այդ 4 օրվա ընթացքում։ Այդ ո՞ւմ է խնդրել, ո՞ւմ է դիմել։ Երկը դեսպաների կանչել ախրա սենց։ Հայաստանը պետությունն է, սենց կհանդուրժեք Ադրբեջանին, քայլ առ առաջին, քայլ երկրորդ, քայլ երրորդ։
Դրանից հետո բոլոր աշխարհի հզորները Երևան հանդիպեցին, Ադրբեջանը ծառայություն հավաքեց։ Ադրբեջանի որևէ կապրիզ փաստաթուղթ չդարձավ ընդհակառակը։ Ալերի բնդեցին, վերցին Վիեննայի և Սանկտպետերբուրգում հայտարարություն ստորագրել տվեցին, որը հայալապաստ հայտարարություն, որը հայկական օրակարգ է։ Նույն Ալիևը 2016 թվականի հոկտեմբերի 7-ին իր կառավարության միստում խեղճացած ասում էր, որ փակ դռների հետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը։ Հլը տեսեք ուրի որտեղ են ասել։ Այսօր Ալիևը հայտարարված ու իր բարի կամքի շնորհիվ է, որ մենք Երևանում ենք ապրում, որ մենք ունենք դեռ Հայաստանի Հանրապետություն։ Այսօր քայլերով մտնում ենք Գեղարդումից ունենք, թե մեր իշխանության ժամանակ որևէ մեկը կարող էր մտածել, որ Գորիսից կապան գնալուց կարողացում կմեզ Երևանի, կամ հաղորդավորություն ստանանք, որ եթե ձեզ Երևանը մեզ համար ու բերեք, հա՞։ Հլը հիշեք նոյեմբերի 9-ից հետո մենք իշխան տարածքին տվել, նոյեմբերի 9-ից հետո, սա անկարող կապիտուլյանտ է, նոյեմբերի 9-ի փաստաթուղթ տվածի բոլոր գրագետ մարդիկ էին, ուրախ դերերի վերադարձը։ Ընտանիքի անդամներին ասարկեց Շուրբանի փիավի առարկա ու խոսումա տղամարդությունից, քանի գերիա վերադարձրել, քանի գերիներին ավելացրել հենց նոյեմբերի 9-ից հետո, քանի զոհերու անհետ որ ասել մենք ունենք նոյեմբերի 9-ից հետո, ինչքան տարածքներ ենք տվել, ասեմ Ղարաբաղում հետ ու ուղեն տվել նոյեմբերի 9-ից հետո, ես ընկեր ունեմ, որը հատուկ է դյուղերից է, որը իր երկու դիակը դեկտեմբերի 14-ին գնացել գերեզման ցայլա վերածել Երևանի թաղել։ Բայց խոտուտի մեռնի ավելի լավ է, ու այս խոսումը համարկությունից ու ազգային արժանապատվությունից։ Ալիևի, Էրդողանի, բոլորի հետ վարվելու են առանց ավելորդ պոպուլիզմի, առանց ազգական վիրավորանքի, առանց սուտի շոուների, դրա համար կա դիվանագիտություն, որը բանեցնելու։ Իսկ այսօր չկա դիվանագիտություն։ Արտակին գործերի նախարարության տեղակալները մերժել են այս մարդուն։ Զինված ուժերի գեներալիտետը մերժել է այս մարդուն։ Ու այս մարդը զույգ կաթողիկոսները մերժել են, նախագահների որոնից մերժել են։ Ու այս մարդը խոսում է վերարտադրվելու մասին, խոսում է վենդետայի մասին, կայքերում են սրա վերարտադրությունը Հայաստանի ադրբեջանացման։ Կարճ կոնկրետ, որը չի լինելու,